Yeterum sibisi feminor üçünleri toar kumme. Kosapoğı motnen Sabir Yerevansin, Atira İsrafil'e yev Sabina Bayram'a. Սեպտեմբերի 27-ին հիշատակի օրը Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը եւ առաջին տիկին Մեհրիբան Ալիևան այցելել են Բաքվի հաղթանակի զբոսայգի, որի շինարարությունը շարունակվում է։ Նախագահն ու առաջին տիկինը ծաղիկներ են դրել այգու մուտքի հուշաքարի վրա։ Այսօր հայրենական պատերազմում զոհված մեր հերոս նահատակների հիշատակի օրն է։ Ժամը 12:00-ին 1 րոպե լրությամբ հարգվել է նահատակների հիշատակը։ Նշենք, որ նախագահ Իլհամ Ալիևի 2020 թվականի դեկտեմբերի 2-ի հրամանագրի համաձայն սեպտեմբերի 27-ը Ադրբեջանում ամեն տարի նշվում է որպես հիշատակի օր, ի նշան հայրենական պատերազմում հերոսաբար կրված եւ հանուն մեր երկրի տարածքային ամբողջականության համար իրենց կյանքը զոհաբերած մեր զինվորների եւ սպաների, մեր բոլոր նահատակների հանդեպ խորին հարգանքի։ Հիշեցնենք, որ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին ադրբեջանական հաղթանակած բանակը նախագահ Գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևի ղեկավարությամբ հակահարցակողական գործողություններ է սկսել ռազմաճակատի ողջ երկանքով։ Հայաստանի զինված ուժերի ռազմական սադրանքներն ու մարտական ակտիվությունը կանխելու, խաղաղ բնակչության անվտանգությունը ապահովելու նպատակով 44 օրյա հայրենական պատերազմն ավարտվեց Ադրբեջանի հաղթանակով։ Այսպիսով ազատագրվեցին Ադրբեջանի հնամենի հողերը, որոնք երկար տարիներ գտնվում էին հայկական օկուպացիայի տակ, վերականգնվեց Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը։ Ներկայումս ազատագրված տարածքներում իրականացվում են վերականգնման եւ վերակառուցման աշխատանքներ, ինչպես նաեւ ապահովվում է մարդկանց վերադարձն իրենց տներ։ Ադրբեջանի Հանրապետության նախագահ հաղթանակած բանակի Գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևը սոցանցիր միկրոբլոգում գսվել է սեպտեմբերի 27-ի հիշատակի օրվա հետ կապված հրապարակմամբ։ Հրապարակման մեջ գրված է «Սեպտեմբերի 27 հիշատակի օր բարերը»։ Ադրբեջանի Հանրապետության առաջին փոխնախագահ Մեհրիբան Ալիևան նույնպես Instagram-ի իր պաշտոնական էջերում գսվել է սեպտեմբերի 27-ի հիշատակի օրվա հետ կապված հրապարակմամբ։ Հրապարակման մեջ ասվում է. «Հայրենիքի համար զոհված մեր հերոսների թանկագին հիշատակը հավերժ կապրի մեր սրտերում. Աստված ողորմի մեր բոլոր նահատակներին»։ Հայրենական պատերազմի տարելիցի կապակցությամբ Պաշտպանության նախարար Զաքիր Հասանովը եւ նախարարության ղեկավար կազմը այցելել են նահատակների երկրորդ ծառուղի։ Նրանք 1 րոպե լրությամբ հարգել են մեր երկրի անկախության եւ տարածքային ամբողջականության համար իրենց կյանքը զոհաբերած հերոսների հիշատակը։ Նախարարության ղեկավար կազմը այցելել է մեր նահատակների շիրիմներին եւ ծաղիկներ դրել նրանց վրա։ Պաշտպանության նախարարությունը հրապարակել է սեպտեմբերի 19-ից 20-ը տեղի ունեցած հակաահաբեկչական միջոցառումների ժամանակ զոհված զինծառայողների ցուցակը։ Նախարարության մամուլի ծառայությունից հայտնել են, որ ցուցակում ներառված են զինծառայողների լուսանկարները, անունները, ազգանունները, զինվորական կոչումը եւ ծննդյան տարեթիվը։ Թող Ալլահը ողորմի մեր բոլոր նահատակներին։ Մենք խոնարհվում ենք մեր նահատակների հոգիների առջև։ Ասված է հաղորդագրության մեջ։ Սեպտեմբերի 27-ին Լաչինի պետական սահմանային անցակետում Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայության զինծառայողների զգոնության արդյունքում ձերբակալվել է Ապորինի կերպով Հանրապետություն ժամանած Ռուբեն Վարդանյանը, ով զբաղեցնում էր այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պետական նախարարի պաշտոնը։ Այս մասին տեղեկությունը տարածել է Ադրբեջանի պետական սահմանապահ ծառայությունը։ Նա ձերբակալվել է Ադրբեջանից Հայաստան մեկնելու փորձի ժամանակ։ Պետական սահմանապահ ծառայության արագ արձագանքման ուժերի ուղեկցությամբ Վարդանյանը տեղափոխվել է Բաքու քաղաք։ Նրա վերաբերյալ որոշում կայացնելու համար Վարդանյանին հանձնել են համապատասխան պետական մարմիններին։ Ղարաբաղում հայերի նկատմամբ Ադրբեջանի իշխանությունների վերաբերմունքը, չնայած ադրբեջանցների 30 տարիների ընթացքում ապրած ողջ ցավին, ամեն գովասանքից վեր է։ Այս մասին նախարարների կաբինետի նիստից հետո հայտարարել է Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։
Մենք հպարտանում ենք ադրբիջանական բանակի հաջողություններով։ Թող Ալլահը ողորմի բոլոր նահատակ եղբայրների հոգիներին, վիրավորներին մաղթում եմ ապաքինում, նշել է Թուրքիայի ղեկավարը։ Նա պատմել է նաև տարածաշրջանային նախագծերի մասին։ Հույս ունենք, որ Հայաստանը չի ենթարկվի արտաքին ծադրանքներին։ Մենք ցանկանում ենք համատեղ նախագծերով ստեղծել բարեկեցիկ տարածաշրջան, որը կներառի նաև Իրանը։ Թուրքիայի բարեկամները միշտ հաղթում են, բայց Թուրքիայի ճշնամիները միշտ պարտվում են։ Մենք ուղիներ ենք փնտրում մեր ընկերների շրջանակն ընդլայնելու համար, հավելել է Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Ադրբեջանը ոչ մեկին չի ստիպում լքել Ղարաբաղը։ Այս մասին TV հրատարակությանը տված հարցազրույցում ասել է Ադրբեջանի նախագահի օգնական Հիքմետ Հաջիևը։ Նրա խոսքով Ղարաբաղից հեռանալը բնակիչների անձնական եւ անհատական որոշումն է։ Նախագահի օգնականը հավելել է, որ Ղարաբաղի խաղաղ բնակչությունը եւ քաղաքացիական ենթակառուցվածքները չեն թիրախավորվել հակահաբեկչական միջոցառումների ժամանակ։ Դուք լսեցիք CBC FM-ի լուրերի թողարկումը, հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Եղանակի տեսությունը ներկայացնում է Սաբինա Բայրամը։ Բաքվում եւ Աբշերոնի տերակղզում սպասվում է անբավարարություն, հիմնականում առանց ստեղումների եղանակ, քամին հյուսիսարևմտյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 16-20, ցերեկը 22-27 աստիճան տաքություն։ Ադրբիջանի շրջաններում կդիտվի հիմնականում առանց ստեղումների եղանակ։ Սակայն բարձրադիր գոտիներում ցերեկը կարճատև անձրևի հավանականություն կա։ Քամին չափավոր արևելյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 15-20, ցերեկը 24-29։ Լեռնային շրջաններում գիշերը 5-10, ցերեկը 12-17 աստիճան տաքություն։ Շուշայում, Խոճալիում, Խոճավենդում, Խանքենդիում սպասվում է 14-18, Աղդամում, Ֆիզուլիում 22-24, Ջաբրայլում, Զանգիլանում, Կուբատլիում 16-19, Լաչինում եւ Քելբեջարում 10-11 աստիճան տաքություն։ Արդյոք 2 ու 7 FM